Մասրան քանի բոլորը մենք բոլորը հենց մեր խանութի արդատանք, նա հայկական արդատանք, թուրքական չեն իհարկե։ Մենք թուրքական ապրանք մեր խանութում չենք լցնում։ Օրինակ եմ ասենց հաստ ամենահաստ մատերիալով բաները 6900 դրամ ամենահաստն ասա։ Ամենաթանկանաց բանակարամ ասեմ։ Սրանք վերև ներքև միասին Այո, սրանք վերև ներքև միասին իրարը 12400 ամենաթանկն է, այսի հաստ ձմերն այն է։ Իսկ ամառնային բաները որ գանք սենց մայքեքը օրինակ համար, սրանք օցիգա մայքեքը թանկանոցն է էլի, որը 3900 դրամ է, առանց օցիգինի 3200 դրամ է։ Այսինքն շուգային համեմատելով մենք կարող ենք մատուցենք մեր ժողովրդին ամենահարմար գները եւ ամենաբարձր որակի իհարկե բամբակը, որ ձեր գաք կիմանաք ինչ որակի բամբակ է ինքը։ Օրինակ համար դապադը որ գա 4900 դրամ է, շորտերը որ գան 4000 դրամ, այսինքն հիմնականը բոլորը որ նայում եք ըստեղա շորտերը, իհարկե սենց մեր գերբովը գա եւ դարբեր ձևերը գա, դրանք 4000 դրամ են։ Մանգականները օրինակ համար սրանք, որ ամենաթանկանոցները էլի 3000 դրամ են, սովորական գիսաթի մայքիկի 2000 դրամ, սրանք շորտի եւ մայկա միասին 4900 դրամ։ Բադրազի տերսկիսն է, ինձ ոներս որոշեցին ինձ ուղարկել Հայաստան, ես մենակ եմ այստեղ, ես եւ քուրիկս մենակ ենք 2.5 տարի եւ իրենք երևի արդեն մի տարի է այստեղ են, հիմա բոլորս էլ արդեն Հայաստանում ենք, բայց ես եկել եմ մենակով այստեղ, մենակով ապրել եմ, ամեն ինչ սովորել եմ այստեղ, հետո իրենք եկել են այստեղ, արդեն գործ ենք ասել միասին։ Հեշտ էր, դժվար էր։ Նոր երկիր գալը ոչ մեկի համար հեշտ չի լինի, բայց որ մենք այստեղ հայրենիք ա, մենք մեզ օդար չենք սկսում, դրա համար հեշտ է։ Եվ գնալու մտադրության մասին։ Չէ, գնալու մտադրության համար, եթե գնալու լինեի, մինչև հիմա այստեղ չէի լինի եւ այսքան հոգնություն գործ չէի անում։ Խանութը մի դարյա գործում է, մեր ինչն է դարբերվում, որ մեր մոտ, որ բոլորը մենք ենք անում անցամբ, մենք տպում ենք, մենք ձևում ենք, մենք կարում ենք մեր մոտ բոլորը, այդ արդեն մեզ հնարավորություն դարեսա, որ խանութի գներին մրցակցություն ստեղծվի մեր մեջ։ Հաշտագ սպորտ։ Մեր մոտ նույն բաները, որ կա դրսում, մենք ստեղ արդեն անում ենք եւ դրանք ամենամատչելի գներով կարանք ասենք Երևանի ամենահարմար խանութներից մեկն ենք։ Իհարկե ոչ թուրքական ապրանքներ, այդ մեր ասասներ Սիրիայից մենք դա գնալու ենք եւ այստեղ եկանք, որ նեղացանք, որ դեսում ենք մարդիկ այստեղ հայկական, որպես թուրքական գովում են, ասում են չէ, չինական չի, սա թուրքական է, այդ արդեն մեծ օրոք ահավոր նեղություն ստեղծեց եւ մենք, որ Սիրիայում մեզ գործով ենք սպաղում, ասենք որ շատ լավ գնի, որ այստեղ մենք հայկականով ելյան ենք, քան թուրքական ոչ մեկ պատրաստ ապրանք բերեն կամ չինական պատրաստ ապրանք բերեն, քանի որ ամենաբարձրանը ձեզ ասեմ, ամենաբարձրանը այս բայդրությամբ մի 50 ընտանիքից ավել այս փոքր խանութի բաժավ փող ամնում, հեչից փող ամնում, այո, քանի որ մեր նման մեխանիզմը աշխատի արդեն մարդիկ հանգիստ կապրեն։ Պրոբլեմներ չենք ունեցել գարողին եղանչապ, այսինքն հիմնականը բոլորը համարյա օրինավոր ձևով ենք անում, դրանք ամենաճիշտ են, հաշվարկների մեջ դենց դրենք, դենց հաշվարկում ենք, այսինքն եթե մենք օրինավոր ձևով չանենք, մենք կսպասենք, վախենանք այդ խնդիրներից, բայց մենք որ բոլորը օրինավոր ենք անում, ինչի՞ չէ, հնարավոր է։ Մենք Սիրիայում զբաղվել ենք մեծաձախ շորերի ելի արդատրանքով, այնտեղ մի քանի դարվա մեջ բացել ենք մի 6-7 խանութ, իսկ այստեղ որ եկանք արդեն հիմա առաջին խանութը սա է, մենք մտածում ենք, որ մեծաձախել աշխատենք, հետագայում ինչի՞ չէ Ռուսաստան էլ, Բարսկաստան էլ ուղարկենք։